Կոորդինատոր, կարճ ֆիլմեր 3. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Ամեն մի ֆիլմի հենց սկզբից մենք նշում ենք, որ ամեն մի ֆիլմ ունի մեկ պատասխան. Ինչի համար է սա արվում? Այս վերջերս Հայաստանում բազմաթիվ մարդկանց նկատմամբ կասկածներ, բազմաթիվ հաղորդումների եւ այլն, դրա համար մենք միշտ կրում ենք, ամեն մի հարց ունի մեկ պատասխան, այսինքն մեզ էլ մեկ հավատա, ոչ ոքի մեկ հավատա ընդհանրապես, եթե այդքան խելք ու կարողություն ունեք, կամ ինչը ներկայացնում ենք, դրա ճշմարտությունը որոշեք, ճիշտ ենք ասում, թե սխալ, եւ ինքներդ որոշեք ձեր անելիքը։ Նախորդ մի քանի ֆիլմեր, մոտավորապես Նիկոլին Կպչող մի 5-10 ֆիլմեր դիտելուց, մենք հասկացանք, որ ձեզ հետաքրքիր չէ իրականությունը որն է, ձեզ հետաքրքիր է քարկոծել նրանց, ովքեր խոչընդոտում են Նիկոլի քայլերին։ Իսկ թե Նիկոլը ինչեր է կատարում, դա արդեն կերևա մոտ ժամանակներս, եւ հետագայում այդ մարդիկը, որոնք ձեզ հայեք համարում, ինչպես պետք է դուք նայեք ձեր մտերիմների աչքերին, չեմ ասում բոլորի աչքերին։ Դրա համար ասնենք առաջ եւ դիտարկենք այս ֆիլմը։ Կոորդինատոր, ով է կոորդինատորը։ 1988 թվականից մինչեւ 2018 թվականը Հայաստանի ներքին կյանքում եւ Հայաստանը ամբողջությամ վերացնելու պլանում իր գլխավոր դերն է կատարում Վազգեն Մանուկյանը։ Ազգությամբ ջհուդ, կրթություն ստացած Հայաստանում եւ Սովետական Միությունում, միևնույն ժամանակ 88 թվականին Լևոնի եւ մնացածի հետ Մոսկվայի Բուտերկեքում եւ Մոսկվայի ԿԳԲ-ի նակողներում արդեն ստորագրեց ԿԳԲ-ի գործակալ լինել իր, միևնույն ժամանակ մասոնական արևելյան խմբի անդամ եւ լինելով ազգությամբ ջհուդ, Մարիո Թյուրանոցի ջհուդներից ստանում է հրահանգը եւ Հայաստանում կազմակերպում այն, որը խոչընդոտում եւ խթան է հանդիսանում նրան, որպիսի հայը կարողանա զարգանալ։ Հայերին Հայաստանում դարձրել են ընչազուրկ եւ միևնույն ժամանակ Հայաստանի 30 տարվա սերնդին տանում են նաև կործանման, կործանման ոչ միայն ֆիզիկապես, այլև մտավոր կործանման։ Արտաքսվել է Հայաստանից մոտ 3 միլիոն մարդ, եթե կասկածում եք ինքները դրեք հաշվեք այս ամենը, 3.5 միլիոն 88 թվականին էր, եւ դրանից հետո որքան են հեռացել, որքան մնացել, այսինքն եթե Լևոնի, Քոչարյանի եւ Սերժիկի տված տվյալները մենք վերցնենք, ապա պետք է Հայաստանում այսօր լիներ բնական աճի պայմաններում 4-4.5 միլիոն մարդ, բայց քանի որ Հայաստանում գտնվում է 2.2 միլիոն մարդ, ուրեմն 3 միլիոնից ավելին հեռացել են։ Ժողովրդի մի մասին հայ ազգի եւ տարբեր ազգերի, որոնք Հայաստանում են բացի ջհուդներից, դարձել են ոչխարներ, այսինքն սերունդը ոչ միայն փչացրել են, նաեւ տնտեսապես ցածր մակարդակով գտնվելով այդ մարդիկ եւ ուսում ստանալով այն ուսումը, որը խեղաթյուրվել է արդեն Հայաստանում, նրանց մի մասը դարձել են հրելու հնազանդ ոչխարներ, մի մասը դարձել է հարմարվող և գտնվում են նաև ջհուդները։ Եվ ջհուդների օգնությամբ, և նաև հարմարվողների, Վազգեն Մանուկյանը կառավարում է Հայաստանը բոլոր ներքին բնակավարներում։ Ինչպես է նա կառավարում։ Լևոնի ժամանակ նա ոչնչացրեց հայկական բանակը և տարբեր գործարաններ և ֆաբրիկաներ և այլ սրիկայությունների հերինակ է, բայց այսօր նա հասարակական կազմակերպությունների խորհրդի նախագահն է։ Լավ հասկանալու համար,
Հայաստանում կա 595 հասարակական կազմակերպություններ։ Այսինքն Հայաստանում ինչ շարժ ու ձև կատարվում է, այդ ամենը գտնվում է հասարակական կազմակերպությունների հսկողության տակ։ Արդյունաբերություն, քանի որ Հայաստանում չկա, դա միայն հանքերի թալանն են և կազինոները, մի քանի ուրանոցներ, եթե դրանք կարելի է արդյունաբերություն համարել, դրանք բոլորը ուղղորդված ձևով կառավարվում է Վազգեն Մանուկյանի կողմից, գիտությունը և բուհերը նույնպես գտնվում է նրա հսկողության տակ։ Հայաստանում գտնվող բոլոր կուսակցությունները, նույնիսկ Սերժիկ Նարիմանովի կուսակցությունը և այլ կուսակցություններ, բոլորը միասին վերցրած, նրանց խորհրդի նախագահ նույնպես հանդիսանում է Վազգեն Մանուկյանը և հասարակական կազմակերպություններ են կուսակցությունները, և նրանց ոչ միայն կառավարում է, այլև ամեն մեկը ստանում է իր հրահանգը, որ այս առաջիկա մի քանի տարիներին ովքեր ինչ հրահանգներ և ինչպես պետք է իրենց պահեն, ովքեր պետք է գան կառավարության, ովքեր պետք է հեռանան, ովքեր պետք է լինեն ընդդիմություն և ովքեր ընդհանրապես պետք է պարտվեն։ Այս ամենը կազմակերպվում է այս մարդու միջոցով, նույնը կրոնը և հակակրոնական բոլոր կազմակերպությունները, արտասահմանից ղեկավարվող և միևնույն ժամանակ Հայաստանում նշանակելով այդ բոլոր սիստեմներում իրենց մարդիկ, Վազգեն Մանուկյանը կառավարում է նաև դա, արվեստը և սպորտը նույնպես հասարակական կազմակերպություններում են և գտնվում են նույնպես Վազգեն Մանուկյանի հսկողության տակ, առողջապահություն, մեդիան, գյուղատնտեսությունը, ընտանիք և դաստիարակություն, միասեռամոլներ և այլասեռվասներ։ Այս ամենը, ինչ Հայաստանում կատարվում է և խեղաթյուրվում հայ ազգը, դրա հեղինակն է Վազգեն Մանուկյանը, որը Լևոնի, Լյուդմիլայի հետ միասին հսկում է Հայաստանը և ոչնչացնում Հայաստանում ամեն ինչ։ Ինչի համար է Հայաստանում այսքան ժամանակ հայ ոչ ոք չկար և Լյուդմիլան և Վազգենը պետք է զբաղեցնեին ամենաբարձր պաշտոնները, ոչ լեգալ, այսինքն ոչ կառավարական, բայց որոնք ունեն իրենց մեջ նաև կառավարություն և որոնք իրենց մեջ ունեն նաև մեծ գումարներ և այլ շարժեր, նրանք բոլորը պետք է հսկվեին ջհուդների կողմից։ Եթե մենք վերցնենք նաև Մանվելի այդ ազատամարտիկները, նա նույնպես հասարակական կազմակերպություն էր և նրա ղեկավարը Վազգեն Մանուկյանն էր։ Այսինքն Հայաստանը ամբողջությամբ գտնվում է ջհուդների ձեռքին, և դուք չմտածեք, որ այսօրվա Նիկոլի հետ եկած այդ կիսա մարդ, այսինքն ֆիզիկապես թուլամորթ այդ ջհուդ երիտասարդները, նրանք պատահականություն են և այդտեղ կարող էր հայտնվել մի հայ։ Եթե մենք վերցնենք ոստիկանների, ԱԱՑ-ի սպորտային տարբեր ձևերում մի հայ երիտասարդի, որը բարեկազմ կառուցվածք ունի և նույնպես խելացի և ազգասեր, և նրան համեմատենք Նիկոլի Խմբի թեկուս այսօրվա բոլորի հետ, ապա այդ բոլորը ճղճիմ, անողնաշար և անվորակ լակոտներ են հայ ժողովրդի որև է զավակի կողքին, և ինչու նրանք պետք է ղեկավարեն։ Մեկ հայ երիտասարդը բավական է, որ դրանց այդ 30-40 հոգու մի անգամից գետին տապալի, թե խելքով, թե ֆիզիկապես, թե ամեն ինչով, բայց նրանք այսօր գտնվում են Հայաստանի կառավարության ղեկին, Հայաստանը գտնվում է իրեն ձեռքին, և ամեն օր մենք լսում ենք մի նոր հակահայկական արտահայտություններ նրանց կողմից։ Այս ամենը Հայաստանում ինչը կատարվել է 30 տարիների ընթացքում, այդ ամենը բուրգ է։ Մենք քննարկել ենք Լյուդմիլային կանաց
կազմակերպությունները, որտեղ նրանց երեխաները պատրաստվեցին այսօր Նիկոլի խմբի անդամներն են այդ ամենը, և միևնույն ժամանակ այդ կանանց մի մասը և նրանց հասուն երեխաները, ամուսիններ և այլն եղել են տարբեր կառավարական սիստեմներում, և քննարկեցինք Վազգեն Մանուկյանին. Հրեական Հայաստանը ոչնչացնող բուրգի մեկ օղակն են քննարկել, պետք է քննարկվի նաև այս վերին օղակը, ով է, իրենից ինչ է ներկայացնում, և դրանից հետո կառուցենք նաև երկրորդ օղակը և տեսնենք ինչ մեխանիզմով նրանք ընդհանրապես և ում շնորհիվ Հայաստանը տարան կործանման և նպատակը ինչումն էր։ Հայերի մի մասը նույնպես մենք նաև շեշտեցինք մի ֆիլմում, որ պատճառը կարող է հանդիսանալ ադրբեջանական, ղազախական, թուրքմենական նավթը, բայց այդտեղ կա ալտերնատիվ այլ լուծում, դա ոչ մի պատճառ չէ, որպեսզի Հայաստանը զիջվի Ադրբեջանին։ Կքննարկենք նաև դա հաջորդ ֆիլմերում, սա արդեն վերևից եկող, Անգլիայից եկող հրահանգ է, որը ջհուդների իրոք երազանքն է, Հայաստանը ընդհանրապես վերանա աշխարհի երեսից, և նրանք Հայաստանը վերացնում են։ Հաջորդ ֆիլմում մենք կդիտարկենք նաև Երանկյան բուրգի այս մասում ով է գտնվում և իրենից ինչ է ներկայացնում, և հաջորդ ֆիլմերում կքննարկենք բուրգի այս երեք մասերը, շատ կարճ նույնպես, և կգտնենք պատասխանը, թե ինչու է այս ամենը կատարվում Հայաստանում, և ինչու է հայ ժողովուրդը, հայ ազգը այսօր գտնվում այդպիսի ողորմելի իրավիճակում, և կանգնած է համաշխարհային սպառնալիքի ոչնչացման եզրին։ Ոչ ոք չկասկացի, որ կանգնած է հայ ազգը ոչնչացման եզրին և հավետ կորցնելու պետականությունը, որը ձեռք էր բերել 100 տարի առաջ։ Այսքանը կհանդիպենք հաջորդ ֆիլմում։